Անշարժ գույքի շուկայում որոշակի տեղաշարժ վերջին ամիսներին նկատվում է, թեև ոլորտի մասնագետներն այդ տեղաշարժն արձանագրում են ոչ թե անցյալ տարվա նույն ժամանակահատվածի, այլ ընդամենը 2 ամիս առաջվա համեմատությամբ։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ սովորաբար ամեն տարի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին վաճառվող բնակարանների նկատմամբ պահանջարկն ավելի մեծ է։ Կոնկրետ Գյումրիում ըստ անշարժ գույքի եւ կադաստրի Գյումրու ստորաբաժանման տվյալների նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ բնակարանների առք ու վաճառքի գործարքների թիվն ավելացել է 15%-ով, չնայած միաժամանակ տների գնաճը եւս ակնհայտ է։ Տների բարձրացում տեղի ունենում նաև մյուս շուկաներում, որը սպասելի էր նախ եւ առաջ այն առումով, որ Հայաստանում տեղի ունեցավ արտաքին առևտրի հետ կապված բավականին լուրջ փոփոխություններ։ Ամիս է տարբերություն երևում, ինչով անգամ անցած ամսվա հետ համեմատականով 25-ից արդեն 30 պետական գրանցման թիմում մեկ օր ընդունում ենք։ Դրա մեջ մտնում է նաև շարժանգությունից ցակող իրավունքի պետական գրանցման թիմում, ինքնակամերի օրինականացում եւ այլն, որը կապված է նաև այս տարվա փոփոխությունների աճի հետ։ Ըստ մասնագետների տների գնաճն անկանխատեսելի էր։ Տնտեսագետն օրինակ գտնում է, որ ընդհանուր գնաճին է արձագանքել անշարժ գույքի շուկան ու նշում է, թե միայն այդ պարագայում է արդարացված բնակարանների գների բարձրացումը։ Հայաստանյան շուկան ըստ Արթուր Արաքելյանի այնքան էլ համակարգված չէ, ուստի գնաճն էլ թելադրված ու արհեստական չէ։ Եթե կան դրամական մուտքեր, եթե կան ազատ դրամ, սա պարզապես ուղղվում է այնպիսի մի շուկա, տվյալ դեպքում անշարժ գույքի շուկան, որտեղ որ գները, եթե այդ տադանումները կայանում են, այսինքն անկումներ, ապա բարձրացումը եւս նախանշվում է։ Անշարժ գույքը բնականաբար միշտ մնում է իր գնի մեջ եւ հետագայում այդ բարձրացումները կլինեն, այսինքն ներդրումներ անշարժ գույքի շուկայի մեջ, որը արտարացված է։ Գյումրու կադաստրի տվյալներով, եթե նախորդ տարի նույն ամիսներին քաղաքում 2 սենյականոց բնակարանը հնարավոր էր գնել 7000 ամերիկյան դոլարով, ապա այժմ 9000 ԱՄՆ դոլարից ոչ պակաս։ Բայց այս տարի գործարքների թիվն ավելացել է 2008-ի համեմատ։ Ըստ Արայիկ Արաքելյանի, մարդիկ զգում են, որ այլևս գների իջեցում չի լինելու, ուստի արդեն սկսել են գնումներ կատարել։ Մոտ 10-15% դիտվել է, որը այսօր վերականգնված է ու դա իմ կարծիքով ճգնաժամի հետ կապված չի եղել, այլ կապված է եղել մեր ժողովրդի, մեր ազգաբնակության մտածելակերպի հետ, որ կարող է այսպես ասենք դրամի արժեքի փոփոխության հետ կապված այդ բանը, մենք ասում ենք սպասենք, տեսնենք ինչ կկատարվի, երևի թե նման դա էր պատճառը։ Մասնագետները ներկայումս դժվարանում են ասել առաջիկայում անշարժ գույքի շուկայի գները կաճեն թե կնվազեն, բայց կարծում են ավելի հավանական է գնաճը, որովհետև մինիմալ արժեքի գույքերը կվաճառվեն եւ կմնան միջին ու բարձր արժեքի գույքերը, ինչն էլ կհանգեցնի անշարժ գույքի գների բարձրացմանը։ Ըստ կառավարության առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի տվյալների 2009 թվականի 3-րդ եռամսյակում հանրապետությունում անշարժ գույքի նկատմամբ իրականացվել են 40545 գործարքներ, որոնց քանակը 2009 թվականի 2-րդ եռամսյակի համեմատ աճել է 9.1%-ով, իսկ 2008 թվականի 3-րդ եռամսյակի համեմատ նվազել 1.6%-ով։ 2009 թվականի 3-րդ եռամսյակում, ինչպես եւ Գյումրիում, այնպես էլ մայրաքաղաքում, անշարժ գույքի առք ու վաճառքի գործարքների 69%-ն արձանագրվել է բազմաբնակարան բնակելի շենքերում։ Հերմինե Մկրտչյան, Արտյոմ Ադամյան, Գալանյուս։